Գուլիվեր մանկապարտեզի դռները փակ են, երեխաները չեն հաճախում արդեն մի քանի օր, նրանց մի մասը բարձր ջերմություն ունի, լուծ, փսխում և թուլություն։ Մանկապարտեզի 18 երեխաներից 8-ի մոտ հայտնաբերվել է շիգելա դիզենտերիա։ Երեխաների մոտ հիվանդությունը ընթացել է թեթև և ուրեմն միջին ծանրության, արձանագրվել է բավականին բարձր ջերմություն, ինչը 2-3 օր պահպանվել է բավական բարձր սանդղակների վրա, փորլուծություն, որով այնից ավեր, թուլություն և արդեն երկրորդ-երրորդ օրը միացել է, ուրեմն արյան հետքեր են նաև նկատվել։ Երեխաների մոտ վարակի աղբյուրը բացահայտելու նպատակով մանկապարտեզում իրականացվել են հետազոտություններ, ուսումնասիրվել են երեխաների կեցության պայմանները, հայտնաբերվել են սանիտարական նորմերի և հիգենիկ կանոնների կոպիտ խախտումներ խոհանոցում, ինչն էլ դարձել է վարակի տարածման պատճառ։ Հնարավոր պատճառը երեխաները, որոնք որ ուրեմն վարակվել էին, դա սննդամթերքի երկրորդային աղտոտվածությունը, ինչը կարող էր պատճառ հանդիսանալ երեխաների հիվանդանալու։ Դիզենտերիայով հիվանդանոց է տեղափոխվել մանկապարտեզի 320, ըստ առողջապահության պատասխանատուների, նրանք շուտով կառողջանան։ Դեռևս թարմ տվյալները հավաքագրվում են, երեկվա դրությամբ 3-ն ունենք դեռևս հոսպիտալացած, կարծում եմ նրանք այսօր դուրս կգրվեն, իսկ մնացածը այո, ունեն առողջացման դրական դինամիկա, կազմակերպված է համապատասխան բուժ, հիվանդներ ունենք, որոնք որ ամբուլատոր են բուժվել։ Խախտումների վերացման և վարակի հետագա տարածումը կանխելու նպատակով Գուլիվեր նախադպրոցական հաստատության գործունեությունը ժամանակավորապես դադարեցվել է։ Լիանա Թորոսյանը հայտնեց, որ հիվանդության գաղտնիության շրջանը հաղթահարված է, իրավիճակը վերահսկվում է, վարակի առաջացման բոլոր պատճառները կբացահայտվեն։ Լիանա Թորոսյանը հայտնեց, որ ամրանամիսներին հաճախակի են աղիքային վարակներով պայմանավորված հիվանդության դեպքերը և կոչ արեց ծնողներին հետևել երեխաների անձնական հիգիենային, հնարավոր չափով խուսափել դրսում սնվելուց, սննդամթերքը պատրաստել բավականին փոքր չափաբաժիններով։ Նաիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։